լրություն դահլիճում, լրություն դահլիճում. Սիրելի հայրենակիցներ, գործընկերներ, այս քննարկումը իհարկե լավ ուրիշ չի, որ այսպիսի քննարկում ենք մենք ունենում, աստված չանի, որ ամիսը մի անգամ կամ երկու անգամ մենք այսպիսի քննարկումների մեջ լինենք, իհարկե բոլորիս նպատակը արմատապես հարցին լուծում տալն է։ Հիմա ես այսպես եմ ասում, որևէ մեկը կարող է ասի, թե մեր հարաբերության տարածքը քանի քառակուսի կիլոմետր է։ Շատ բարդ է ես հարցին պատասխանել։ Ես ինքս մեծացել եմ գիտնական աշխարհագրագետի ընտանիքում, որտեղ դպրոցական հասակից ամենատարբեր քարտեզներն են եղել տանը, և մանրակրկիտ այդ քարտեզները պահպանված են, նայում եմ և գիտեմ այդ խորհրդային տարիների, խորհրդային Հայաստանի և Ադրբեջանի սահմանները որտեղից են սկսվում, որտեղ են վերջանում, ինչքան էլ դեմարկացիա, դելիմիտացիա չի եղել։ Բայց ես ուզում եմ հետևյալը ասեմ։ Մեր պետությունը իսկապես այնքան թուլացել է, որ մենք ամեն օր կարող հանդիպենք այսինչ գործընթացների։ Եվ ես ուզում եմ իշխանության ներկայացուցիչների կողմից, այդպես էլ չլսեցի, հստակ է այն խնդիրը, որ իրենք կարող են այս հարցերը և նմանատիպ սպասվող հարցերին լուծում տալ, թե հստակ չի։ Թե կարող էլի մի օր գա և ռազմաքաղաքական դիվանագիտությունը այս անգամ վերջանա, և հետո ասենք, այսքան օրյա պատերազմ եղավ, արդեն մեր տարածներն ենք տալիս։ Չնայած բացարձակ տարբերություն չկա, ինձ համար Արցախի տարածքն է, թե Հայաստանի Հանրապետության տարածքն է, սա մեր հայրենիքն է։ Եվ եթե մենք ուզում ենք հաշտվենք հայրենիքի կորստի հետ, դրա մասին պետք է ասել, պետք է վեր կենալ, սրա մասին ասել եմ, ասել, մեր մոտ չի ստացվում, մենք չենք կարողանում մեր հայրենիքի սահմանների անձեռնմխելիությունը պահել, և դա չի ստացվում, դրան պետք է հետևի ինչ-որ քայլեր։ Հիմա ես այսպես եմ մտածում, քանի որ ընդդիմադիր ընդդիմության շարժումը, ուրեմն գնաց սահմանադրական ճանապարհով, սահմանադրական կարգի տապալման ճանապարհով չգնաց, մնացել է 30 քանի օր, 36 թե 7 թե ինչքան, մինչև հունիսի 20-ը, գոնե ստեղից պետք է վեր կենաք, ասեք, որ մինչև հունիսի 20-ը մենք որոշակի երաշխիք կարող ենք տանք, որ որևէ բան չի լինելու, որևէ հայրենազրկում չի շարունակվելու, որտեղ հույս ունենանք, որ հունիսի 20-ից հետո անպայման պետք է իշխանապահությունը լինի, դա կլինի շատ ողջամիտ, դա կլինի շատ բնականոն, որտեղ այս խնդիրը անընդհատ օրը մեջ կարող է իհայտ գա։ Ինչ վերաբերվում է ուրեմն Սև լճին, Սև լիճը 2 քառակուսի կիլոմետր է, գտնվում է 2645 մետր բարձրության վրա, իշխանասարը 3700 ամենաբարձր կետը։ Պատկերացնում ենք այդ բարձրության վրա, եթե մենք այդպեսի բարձունքներ զիջենք և նրա այսպես դիապազոնը ինչքան մեծ է, նույն բանը այստեղ նստած են իմ գործընկերները, Շաքե Իսայանը, Իվետա Տոնոյանը, Արտյոմ Ծառուկյանը, որոնց հետ մենք Արման Աբովյանը գալիս էինք Շուրնուղից, և Սիսյանում մենք տեսանք և սկզբից իշխանասար, և ծաղուկ լեռ։ Երևի 20 անգամ ասել են, որ ձյունը գնալուց հետո, հենց որ ձյունը գնա, ծղուկ լեռից գալու են, որովհետև այդ հատվածում, այդ դիրքից միջև Երևան, Սիսյան, Գորիս ավտոմայրուղի միջպետական, ընդամենը 10.5 կիլոմետր է, և ընդեղից այդ մայրուղին ուրեմն հարվածի տակ լինելու։ Նույնը այդ հատվածն է, որը ամենանեղ հատվածն է միջև Նախիջևանի, իհարկե այդ ոտնցգությունները լինելու են։ Այո, ես նորից վերահաստատում եմ, որ ռուսական ուրեմն 102-րդ ռազմաբազայի համապատասխան ստորաբաժանումների առկայությունը Սիսյանում և Մեղրիում և Հայաստանում ընդհանրապես ապահովում են նվազագույն ռիսկեր, բայց եթե սա դառնա սովորություն, Ադրբեջանը փորձում է, էլի, ասում եմ, մի հատ մտնեմ, 102-րդ ռազմաբազան կա, թող լինի, մի հատ փորձում եմ, էլի, և եթե դա դառնա սովորություն, մենք ընդամենը մեղմ դիվանագիտության փորձեն կանխարգելենք, շատ մեղմ ընդամենը հայտարություններ անենք, և այլ և այլ են, հիմա ուզում եմ սպասեմ, տեսնեմ, այդ որ այդքան դիմել են, և այլ և այլ են, արդյունքում մենք ինչ ենք ունենում, ի վերջո, մենք պետք է կարողանանք ձևավորենք նորմալ իշխանություն, որպեսզի կարողանանք մեր պետության և մեր ազգային դիմադրողականությունը բարձրացնենք։ Այսպես մենք չգիտեմ ուր ենք գնում, Վարդենիսի գյուղերի հետ կապված ցույց տվեցի Թաքուի Թովմասյանին, ժամանակ չկա, երևի դու գելույթ կունենաս։